1071 թվականի այս օրը տեղի է ունեցել մնասկերտի ճակատամարտը սելջուկ թուրքերի եւ բյուզանդական զորքերի միջեւ։ Բյուզանդիան 11-րդ դարում աստիճանաբար ոչնչացնելով հայկական պետական միավորումները, լուծարքի է ենթարկում հայկական ռազմական ուժերը, որով հնարավորություն է ընձեռվում սելջուկ թուրքական հորդաներին ներխուժել Հայաստան եւ Բյուզանդիայի սահմանամերձ երկրամասեր։ 1075 սելջուկները գրավում են մնասկերտը։ 1071 թվականի գարնանը Բյուզանդիայի կայսր Ռոմանոս 6-րդն անձամբ դուրս է գալիս արշավանքի ու 1071 թվականի օգոստոսի 16-ին հետ գրավում մնասկերտը։ Օգոստոսի 18-ին սելջուկ թուրքական բանակի առաջապահը փորձում է հարձակվել բյուզանդական զորքի վրա, սակայն Վասիլակի ջոկատների կողմից կասեցվում է գրոհը։ Վասիլակը գերեվարվում է, իսկ նրա բանակը լուրջ կորուստներ կրում։ Հաջորդ օրը Ռոմանոս կայսրը ինքն է շարժում զորքերը սելջուկների վրա։ Ճակատամարտի թեժ պահին բյուզանդական բանակի կազմում եղած վարձկան ուժերն ու պեչենեգներն անցնում են իրենց տեղակից թուրքերի կողմը։ Բյուզանդացի զինվորները խուճապահար լքում են ճակատը և վերադառնում ճամբար։ Բյուզանդական բանակի կազմում գտնվող հայկական զորամասերը շարունակում են քաջաբար մարտնչել, սակայն Բյուզանդիայի կայսեր վիրավորվելուց ու գերեվարվելուց հետո ճակատամարտն ավարտվում է սելջուկների հաղթանակով։ Կայսեր և սելջուկյան սուլթանի միջև կնքվում է հաշտություն, որով կայսրությունը սելջուկներին է զիջում մանասկերտը, պարտավորելով վճարել տարեկան հարկ։ 1883 թվականի այսօրը ծնվել է ֆրանսիացի առաջատար մոդելյոր Գաբրիել Բոնիոր Շանելը։ 1912 թվականին Դովիլում Կոկո Շանելը բացում է իր առաջին նորաձևության տունը։ Առաջին համաշխարհային պատերազմից հետո Շանելը բացում է նորաձևության տուն Փարիզի Կամբոն փողոցում։ 1921 թվականին հայտնվում է հանրահայտ Շանել համար 5 օծանելիքը։ Շանելը ներկայացրել է նաև կանացի պայուսակներ, ոսկերչական իրեր և կոշիկ։ Կոկո Շանելը մահացել է 1971 թվականին Լոզանում 88 տարեկանում, նրա մահից հետո պահարանում միայն 3 զգեստ են գտել։ 1946 թվականի այսօրը ծնվել է Միացյալ Նահանգների 42-րդ նախագահ Բիլ Քլինթոնը։ Նա այս պաշտոնը զբաղեցրել է 1993 թվականից մինչև 2001 թվականը։ Միացյալ Նահանգների նախագահի պաշտոնում նա ընտրվել է դեմոկրատական կուսակցությունից։ Ուսումն ավարտելուց հետո Քլինթոնը մինչև 1976 թվականը դասավանդել է Արկանզասի համալսարանում, այնտեղ իր հայրենի նահանգում զբաղվել է քաղաքականությամբ։ 1974 թվականին մասնակցել է ընտրություններին, սակայն հաջողության չի հասել։ 1975 թվականին ամուսնացել է իր նախկին համակուրսեցի Հիլերի Ռոդեմի հետ, 1980 թվականին ծնվել է նրանց դուստրը, Չելսին։ 1976 թվականին Քլինթոնն ընտրվել է Արկանզաս նահանգի գլխավոր փաստաբան, 1978 թվականին ընտրվել է նահանգապետ, 1982-ին վերընտրվել է նույն պաշտոնում, 1992 թվականին մասնակցել է երկրի նախագահական ընտրություններին և հաղթանակ տարել Ջորջ Բուշ ավագի նկատմամբ։ 1996 թվականին Քլինթոնը նորից վերընտրվել է Միացյալ Նահանգների նախագահի պաշտոնում։ 1991 թվականի օգոստոսի 19-ին տեղի է ունեցել ԽՍՀՄ պետական հեղաշրջման փորձը։ Կրեմլի մի շարք բարձրաստիճան այրեր միավորելով կազմեցին ԳԿՉՊ անունը կրող խմբավորումը, օգտվելով պատեհպահից, որ երկրի ղեկավար Միխայիլ Գորբաչովը հանգստավայրում էր, խմբավորման անդամները պետական հեղաշրջման փորձ արեցին։ Ռազմական հեղաշրջման գործողություններին դիմակայեցին նոր ձևավորվող ժողովրդավարական ուժերը Բորիս Ելցինի գլխավորությամբ։ Երեքօրյա դրամատիկ իրադարձություններից հետո հեղաշրջման փորձը տևալվեց։ Մեկ օր անց լուծարվեց կոնկուրսը։ Առաջիկա ամիսների ընթացքում ԽՍՀՄ բոլոր հանրապետությունները իրար ետևից հրճակեցին իրենց անկախությունը։